Եվ վերցրեցին հովնանին ու ծովը գցեցին նրան։ Երբ որ դու քո կամքից լիովին կհրաժարվես, ուսը քեն ժամանակ Աստված ասում է վերկած գնա, չէ՞։ Դե չէ՞ որ ծովը ընկնել խեղդվելու մաման վախ ունենալ, հետո գնա։ Բայց հիմա ինքը արդեն ինչ արեց, հազնվել էր լրի, մեռնելու էր պատրաստ, ուրիշ չարչում էր։ Ոնե վերջի պահին Աստծո հանձնել էր։ Եվ վերցեցին հովնանին ու ծովը գցեցին նրան ու ծովն իր կատաղությունից դադարեց։ Աշխարհը որքան կատաղած է, ինձ էլ շատ կատաղած է, բայց եթե որ ես արդեն իմ կամքը թողել եմ Աստծուն ու նազանդվել, ես տեսնեմ, որ այդ կատաղությունը դադարել է, ծովը իր կատաղությունից դադարեց։ Ուզում եք, որ հանավատները ինձ կատաղությունից դադարեն, աշխարհը ինձ կատաղությունից դադարեն։ Ուրեմն հանձնվեք Աստծո կամքին, հանձնվեք Տիրոջ կամքին, թողեք ձեր կամքը, մի փախեք Տիրոջ երեսից, դուք կոչում ունեք, մի մոռացեք, ձեր կոչմանը պիտի արժանավայել ապրեք։ 16 խոսք եմ կարդում։ Իսկ մարդիկ սաստիկ վախեցան Տիրոջից, զոհեր մատուցեցին Տիրոջը ու ուխտեր արեցին։ Մեկ կոպանքի ուզումը դրում է մարդկանց ատակյալ Աստված աշխարհը։ Ինչև է դիրեն միշտ Աստվածների են կանչում զոհեր մատուցանում, հիմա արդեն կենդանի Աստվածում, որովհետև հովնանը արդեն հանձնվեց, իսկ կանքը ուրացավ, պատրաստ եղավ մեռնելու, պատրաստ եղավ Տիրոջ գործը անելու, պատրաստ եղավ հանձնվելու Տիրոջ կամքին։ Հոգի, եթե դու այսօր պատրաստ ես հանձնվել Տիրոջ կամքին, ուրեմն մեծ գործ է գնալու։ Քո շրջապատը սկսելու են Աստծուն բարգել, փառք տալ երկնքի Աստծուն, ալելույա։ Քիչ է մնում, հետիք ենք այդ մեր ձեղուրազարդվաների ետևից, քիչ է մնում, ժողովուրդ ջան։